Եվ այսպես, երբ այս ամեն ավարտվի հարգելի բարեկամներ, ամեն ինչ լավ է լինելու, հավատացեք, վերևում աստված կա։ Միշտ տեսանյութին անցնելը, խնդրում ենք տարածել այս վիդեոն, սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Երբ երիտասարդ էի, ուզում էի բարեփոխել աշխարը, հասուն տարիքում ցանկանում էի փոխել իմ երկիրը, երբ տարիքս առա, ուզում էի ընտանիքս բարեփոխել, բայց միայն մահվան մահճում հասկացա, որ պիտի փոխեի ինքս ինձ, արդյունքում գուցե փոխվեին իմ ընտանիքը, երկիրն ու աշխարը, ասել է Չերչիլը։ Երկու տարի առաջ քայլեց հայ ժողովուրդը և առանց փոխվելու փորձեց փոխել աշխարը։ Երկու տարվա ընթացքում Փաշինյանը քիչ բան չի արել և մենք մինչ համաճարակի հայտնվելը ամեն օր խոսում էինք իրականացվող բարեփոխումների մասին։ Իհարկե հանրապետականներն էլ տապալումից հետո չընդունելով պարտությունը չէին հանգստանում և շարունակում էին պատերազմել հայ ժողովրդի և նոր կառավարության դեմ, չխնայելով ծախսում էին ժողովրդից թալանած միլիոնները իրենց կեղծ լրատվականների վրա։ Այսօր, երբ կառավարությունը ելքեր է փնտրում, նրանք էլի շարունակում են պատերազմել, մինչև երբ քաղաքականության մեջ անշտապ համառությունը գերազանցում է անսանց ուժին, հանգամանորեն մշակված պլանը հանկարծած ծածկ պորտկումին, իրավապաշտությունը ռոմանտիկային, ասել է Ստեֆան Ցվայգը։ Այսօր էլ կառավարության ներկայացուցիչների մեջ կան անձիկ, ում կուրացրել է իշխանության փայլը։ Սակայն Փաշինյանն էլ, շատերն էլ ջանք չեն խնայում, որպեսզի հնարավորինս առանց վնասների հաղթահարենք ստեղծված իրավիճակը։ Իհարկե համաճարակը հաղթահարելուց հետո ժողովուրդը կարող է մերժել անհաջող իշխանավորներին և խորհրդարանում պինդ տեղավորված հանրապետականների դեսպաններին, սակայն այսօր կառավարությանն ու Փաշինյանին առավել քան երբևէ անհրաժեշտ է ժողովրդի սատարումը։ Նրանք ժողովրդի օգնության կարիքն ունեն, և մենք հանուն մեր երկրի և երեխաների այս դժվարին պահին պետք է լինենք մեր կառավարության կողքին, այնպես, ինչպես կողքի կանգնել էինք հեղափոխության օրերին։ Համաճարակ ազգություն չի ճանաչում, համաճարակը կուսակցություն չի ճանաչում, համաճարակը հարուստ ու աղքատ չի ճանաչում, համաճարակը գույն չունի և անտեսանելի է, և նրան մենք կարող ենք հաղթել մեր զգոնության և սոցիալական բարձր պատասխանատվության շնորհիվ, այնպես, ինչպես երկու տարի առաջ հաղթեցինք երկրում տիրող սև ուժերին։ Դժվարություններ դեռ կլինեն, սակայն կորոնավիրուս կոչված աղետը հաղթահարելուց հետո այդ դժվարությունները կդառնան հիշողություններ։ Եվ ինչպես ասել է Ռիվարոլը, հիշողությունը միշտ ծառայության մեջ է սրտի մոտ։ Առողջ եղեք։ Երեկոյան Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանը որոշում կայացրեց փոխել Վահագն Աբգարյանի խափանման միջոցը, կալանքի փոխարեն կիրառելով 15 միլիոն դրամ գրավ։ Վահագն Աբգարյանը, ով մեղադրվում է տարիներ առաջ Լոռու մարզում Կամո Փիրոզյանի սպանությունը կազմակերպելու, Լոռու մարզի քաղաքային վարչության նախկին պետ Թաթուլ Շուշանյանին առանձնապես խոշոր չափերի կաշառք տալու, ինչպես նաև ապօրինի կերպով զենք, երկու ատրճանակ ու ռազմամթերք, փամփուշներ ձեռք բերելու համար արդեն իսկ երկու տարի երկու ամիս կալանքի տակ էր։ Դատաքննության ընթացքում բավական ուշագրավ զարգացումներ եղան։ Գործով միակ վկան, ով Վահագն Աբգարյանի դեմ ցուցմունք էր տվել, դատարանում հրաժարվեց իր ցուցմունքից, հայտարարելով, որ Վահագն Աբգարյանին մեղադրող նախաքննական ցուցմունքներն իրենցից կորցել են քնչական կոմիտեի նախկին նախագահի տեղակալ Վահագն Հարությունյանի ցուցումով ու նրա անմիջական մասնակցությամբ։ Ըստ ՎԿ-ի, Վահագն Հարությունյանն իրեն հաթաթա է տվել, սպառնացել է, որ 6-7 տարով կնստեցնի, ասել է, թե ինքը Սերժ Սարգսյանի մարդն է, իրեն անգամ Աղվան Հովսեփյանը չի կարող ասել, թե ինչ անի, ինքն է որոշում ամեն բան։ Ըստ այդ ՎԿ-ի, Վահագն Հարությունյանի նպատակը Վահագն Աբգարյանի դեմ մեղադրական ցուցմունքներ կորզելն ու նրան փակելն էր, ինչը և արել էր։ Այնուտև հիշեցնենք, մարտի 3-ին Նուբարաշեն ԿԿՀ-ում պահվող Վահագն Աբգարյանին տարել էին նույն ԿԿՀ-ի գողականների, որտեղ վերջինս դաժան ծեծի էր ենթարկվել նրանց կողմից, իբրև թե իրենց աշխարհի կանոններին չի ենթարկվելու, դրանք խախտելու համար։ Աբգարյանին անգամ դանակահարել էին, որի պատճառով վերջինս հայտնվել էր քաղաքացիական հիվանդանոցում։ Կատարվածը նախ ներկայացվում էր որպես սայթակելու հետևանքով ստացված վնասվածքներ և նշվում էր, որ Վահագն Աբգարյանը սանհանգույցից դուրս գալուց սայթակել է ու ընկել։ Այնինչ, սակայն, քրեական գործ հարուցվեց, որը ներկայումս դեռևս
քննության փուլում է, իսկ ՀԿ-ը պետնու մի քանի աշխատակիցներ ազատվեցին աշխատանքից։ Այս միջադեպից օրեր անց դատանը փոխեց Աբգարյանի խափանման միջոցը և գրավով նրան ազատ արձակեց։ Այս գործով հետևողական աշխատանք տանող իրավապաշտպան Մարինա Պողոսյանը դատանի այս որոշումը համարում է իր Վելես իրավապաշտպան կազմակերպության և փաստաբան Ինեսա Պետրոսյանի հերթական հաղթանակը ընդդեմ գլխավոր դատախազության ապօրինությունների ու մարդատյացության։ Ի տարբերություն դատախազության, դատավոր Գզոգյան դրսևորեց մարդասիրական մոտեցում՝ հաշվի առնելով, որ Աբգարյանն ունի քրոնիկ հիվանդություններ, որը նրան խոցելի է դարձնում կորոնավիրուսի տարածման պայմաններում։ Երեք դատանի որոշումից հետո Facebook-յան իր էջում գրել էր Պողոսյանը։ Պողոսյանն առաջին լրատվականի հետ զրույցում ասաց, որ Վահագն Աբգարյանը դեռևս ազատության մեջ չէ, քանի որ դեռևս 15 միլիոն դրամ գրավը չի վճարել և ընտանիքը պետք է կարողանա հավաքել այդքան գումար։ Անդրադառնալով դատանի որոշմանը, Պողոսյանը նշեց, որ դատանը հաշվի առել այն հանգամանքը, որ Աբգարյանը խոցելի խմբում է, տարապում է շաքարային դիաբետով, և ըստ նրա ներկայացուցիչի ցավալին այն է, որ նա շաքարային հիվանդություն ձեռք է բերել պետության հոգացության ներքո գտնվելու ժամանակ։ Վահագն Աբգարյանը այդ հիվանդությունը ստացել է այն ժամանակ, երբ նրա նկատմամբ մահապորձ կատարվեց։ Մահապորձի գործով նա հիմա տուժող է ճանաչվել, բայց ցավալին այն է, որ գործը մահապորձով չի հարուցվել, այլ պաշտոնական դիրքի չարաշահումով։ 2009 թվականին սկսած Վահագնին շրջապատի մարդկանց մանրից վերացնում է, նրա բազմաթիվ մահապորձեր են կատարվել, իսկ Վահագնի կալանավորել էին միայն մի բանի համար, որ չի մահացել Թուֆենկյանի մահապորձի ժամանակ։ Ես շատ խիստ հիմնավոր կասկածներ ունեմ, որ գլխավոր դատախազը շատ շահագրգռված է եղել, որ Վահագնը ողջ չմնա, քանի որ եթե չլիներ մարդը, չէր լինի նաև խնդիր։ Դեռվս մինչև այս մահապորձը ես հայտարարել ու ապացուցել եմ, որ Վահագնի գործը սարքած է, որից հետո հունվարի 20-ին գլխավոր դատախազը սկսեց փախչել ինձանից, ու մեկ էլ եղավ Վահագնի վրա հարձակման ու խոշտանգման դեպքը։ Վահագն Աբգարյանի հիվանդության համար պետությունը պետք է պատասխան տա, քանի որ այդ հիվանդությունը նա ձեռք է բերել ԿԿՀ-ում։ Բացի դրանից, Աբգարյանն արդեն 2 տարի 2 ամիս կալանքի տակ էր, որը իրավունքի չարաշահում է։ Ընդ որում այդ ընթացքում ընդամենը 2 դատական նիստեր տեղի ունեցել, ու եթե այդ տեմպերով գնար, ապա Վահագնի գործով դատավարությունը պետք է տևեր 23 տարի 6 ամիս, ասաց Պողոսյանը։ Մայնա Պողոսյանը նշեց, որ վստահ է, դատախազությունն անպայման բողոքարկելու է դատարանի 3-վա որոշումը, որպեսզի Աբգարյանին կրկին կալանավորեն, բայց դատախազության բերած հակափաստարկները ըստ Պողոսյանի ծիծաղելի են։ Մասնավորապես, իբրև թե այն ՎԿ-ն, որ հայտարարեց Վահագնի դեմ իր տված ցուցումները կորզել են ստիպողաբար, դեմ է, որ Վահագն Աբգարյանը հայտնվի ազատության մեջ, որը մեր զրուցակցի խոսքով աբսուրդ է։ Մարինա Պողոսյանն ասաց, որ առաջիկա օրերին պատրաստվում են հաղորդում ներկայացնել գլխավոր դատախազի և այս գործով մեղադրող դատախազի վերաբերյալ, որ հանցավոր համաձայնություն է եկել որոշ անձանց ու քրեական ենթամշակույթ կրող անձանց հետ, ու ստեղծել են բանդա, որը կոնկրետ գործողություններ է ձեռնարկել։ Մենք առաջիկայում այս հաղորդումները կներկայացնենք ու կապացուցենք այդ ամենը, բայց ցավալի է, որ մեր իրավապահ մարմինները, թե ԱԱՑ-ն, թե դատախազությունը, մինչև կոկորդները խրված են Վահագն Աբգարյանի դեմ իրականացված մի քանի մահապորձերի մեջ, ասաց Պողոսյանը, հավելելով, որ իրենք նաև բացահայտումներ ունեն, թե ովքեր են եղել Թուֆենկյանի հյուրանոցի բակում Վահագն Աբգարյանի նկատմամբ իրականացված մահապորձի պատվիրատուները, ինչն իրենք կհրապարակեն այդ գործով դատական նիստի ժամանակ։ Գազպրոմը շարունակում է բացահայտ ծաղրել Հայաստանին։ Եվրոպայում գազի գները նվազել են մինչև 80-ից 90 դոլար, իսկ հունիսին կարող են նվազել մինչև 40-ից 50 դոլար 1000 ԽՄ-ի դիմաց, ասում են մասնագետները։ Եվրոպայում գազի գները փոխ կապակցված են նավթի գներին, որոնք վերջին շրջանում զրոյանում են։ Դա կապված է ինչպես համավարակի պատճառով պահանջարկի նվազման, այնպես էլ ՕՊԵԿ պլյուս գործարքի չեղարկման հետ, որտեղ Ռուսաստանն ու Սաուդյան Արաբիան չեն կարողացել պայմանավորվել։ Աշխարհում ածխաջրածինների գները անշրջելիորեն նվազում են։ Այս պայմաններում Գազպրոմ Արմենիան առաջարկում է Հայաստանում գազի սակագինը բարձրացնել 36%-ով։ Հայաստանի կառավարությունը փորձում է դա ներկայացնել քաղաքական հարթությունում, հայտարարելով, որ Ռուսաստանին առաջարկում է բանակցություններ սկսել սահմանին գազի գնի նվազման մասին։ Եթե սահմանին ունենանք 28 դոլար նվազում, ապա սակագնի բարձրացման կարիք չի լինի, ասել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Կառավարությունը դեռ դուրս չի եկել իրավական և քաղաքական շրջանակներից, բայց միթե Ռուսաստանի քայլը տեղավորվում է քաղաքական և ողջամտության շրջանակներում։ Գազպրոմը պարզապես ծաղրում է Հայաստանին, ինչպես անում էր մինչ այժմ։ 2013 թվականի գազային պայմանագրերը դատավճիր էր Հայաստանի տնտեսությանը։ Այն թույլ չի տալիս օրինական կերպով մրցակցային արտադրություն զարգացնել, մարդկանցից էլ խլում է եկամուտների զգալի մասը։ Չենք խոսում հարցի քաղաքական կողմի մասին։ Հայաստանը չի կարող օգտվել սեփական գազա տրանսպորտային համակարգից, օրինակ գազի տրանզիտի համար, իրանական
հայկական գազ կարող է գնել միայն ջեկի համար, էլեկտրաէներգիայի դիմաց։ Գազային խայտառակ պայմանագրերը ստորագրվել են 2013 թվականին։ Մյուս կողմից այդ պայմանագրերով նախատեսվում էին արտոնություններ։ Գազպրոմը նվերներ էր անում հայկական քրեա օլիգարխիային, զեղչերի, ձախգծերի եւ այլնի թույլտվության տեսքով այդ պայմանագրերի ստորագրման դիմաց։ Ահա թե ինչու էին նրանք ատամներով պաշտպանում գազային պայմանագրերը։ Գազային պայմանագիրը եղել եւ մնում է Հայաստանում օլիգարխիկ համակարգի հիմքը, ու քանի դեռ այն աշխատում է, տնտեսության կառուցվածքը չի փոխվելու։ Այն չփոխվեց Թավշյա հեղափոխությունից հետո, չնայած համակարգային կոռուպցիայի արմատախիլ արվելուն։ Չնայած Ռուսաստանի գազային գործիքը խափանվում է ամբողջ աշխարհում, Մոսկվան դեռ Հայաստանում փորձում է սեղմել գազային օղակը եւ թույլ չտալ տնտեսության կառուցվածքի փոփոխություն։ Կառավարությունը դեռ դեմարշի չի գնում, բայց հանրությունը չի կարող չնկատել, որ Մոսկվան բացահայտ ծաղրում է հայ ժողովրդին։ Հայկական այն շրջանակները, որոնց համար գազային պայմանագիրը մինչ օրս կերակրատաշտ էր, փորձում են չխանգարել Ռուսաստանին և ուրախությամբ շփում են ձեռքերը։ Ռուսաստանի հետ կապված այդ շրջանակներն ասում են, որ գազի գնի բարձրացումը Ռուսաստանի դեսպանատան առաջի ցույցերի գինն է։ Ոմանք էլ Նիկոլ Փաշինյանին նախատում են, որ զանգել է Լուկաշենկոին և խոսել ռուսական գազի բարձր գներից։ Ըստ երևույթին, ոմանց դուր է գալիս ծաղրի զոհ լինել։